Վեգանկերությունում ավանդույթ դարձած խաղարկությունները շարունակվում են։ Հոկտեմբերի 22-ին նորաբաց տարածաշրջանում ամենամեծ հիպերմարկետում խաղարկվեց 50 Մերսեդեսներից հերթականը։ Մինչև խաղարկությունը հաճախորդները շտապում էին լրացնել տոմսերը և գցել թմբուկի մեջ։ Նորաբաց հիպերմարկետում ներկայացված է էլեկտրոտեխնիկայի, կահույքի, տնային պարագաների, գործիքների, հեծանիվների և խաղալիքների ամբողջ տեսականին։ Ուրախ եմ տեղեկացնել, որ Վեգա խանութների ցանցը համալրվեց ևս մեկ հիպերմարկետով, որը բացվել է նոր Նորքում, Մեգամոլ Մասիվի առաջին հարկում և դարձել Մեգամոլ Մասիվ առևտրի կենտրոնի առաջին և ամենախոշոր վաճառասրահը։ Բացի ավտոմեքենայից խաղարկվեցին բազմաթիվ այլ նվերներ, այդ թվում պլանշետներ, հանրահայտ Վեգա տրանսֆորմեր սեղաններ, կենցաղային տեխնիկայի հավաքածուներ, չիր պատրաստող սարքեր և հեռուստացույց։ Խաղարկությանը մասնակցում էին Երևանի Վեգա խանութներից գնումներ կատարած և խաղարկության տոմսեր ստացած հաճախորդները։ Բոլոր նվերները խաղարկելուց հետո հերթը ավտոմեքենային էր։ Պետրոսյան, Մարտին, Զաքիջի, շնորհավորում ենք ձեզ, դուք եք ավտոմեքենա։ Այս անգամ հաջողակը Մարտին Պետրոսյանն էր։ Հերուստացույց են առել, ես էլ ավելի մեծ նվեր ստացա։ Ես եմ վարելու, բնականաբար ամեն ինչ նորմալ է, լավ տպավորություններով վերադառնում եմ տուն։ Հոկտեմբերին Վեգան կխաղարկի ևս 2 ավտոմեքենա Հրազդանում և Սիսիանում, իսկ Երևանում կխաղարկվի նոյեմբերի 12-ին Մասիվի Վեգա հիպերմարկետում։ Խաղարկությունների մասին տեղեկությունները ներկայացված են Վեգա AM կայքում և Վեգայի Facebook-յան էջում։ Մարիա Ռաքելյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։